Նախնական ժամկետներից մոտ մի 3 ամիս հետ եմ գացել, 26-ի վերջը հավաքվելու, նայես Երեքն էլ հասնելու է տենց 600 մինչև 900 կարա բարձր, թե հանգիստ ռեժիմով անցնի։ Այս տարածքն է, այս տարածքն է։ Տարածքը իրականում էս էլ է ներառելու, հիմա սկսել ենք այդ հատվածից, որտեղ այդ լիցքը արված է, հենապատը արված է, դրա վրա արդեն շինությունները սկսել են, հետո Դիմացը հենապատ։ Այո, ամբողջությամբ հենապատ է, այս իրանական կողմը, այսինքն այն կողմից ուղղակի էս գալիս ենք, էս մտնում է Հայաստանի Հանրապետություն, այստեղ բոլոր անհրաժեշտ բաները, շինությունները ունենք։ Էս հիմա այս որ գալիս ենք, էս հատվածում ենք եկել իրականում։ Հայաստանի կողմից եկողն ասա, այստեղ հիմնականում բաներ են, ավտոկայանատեղիներ են, Բայց սա համապատասխան։ լինելու է այս հետևի հատվածը։ Այստեղ, մենք այստեղ ենք գալիս, այստեղ։ Այս արդեն ցուցադրվում ուղղակի բաներ են, այս բենզինն բեռնատարում դեռ շատ խողովակներ են։ Այս ամենը բյուջետավորված ծրագրի մեջ է, ասենք այդ թվին ինչ, այսինքն խնդիր չեն լինի։ Այս բան Շարունակականության այս վիճակում ստանալ։ Այո, այո։ 20%-ը արժանավորված է։ Դե հիմնական խնդիրը սենապատը էս լիցքն է, այո, հիմնական որ սա մեծ Ժամկետը մասն է, 20 26 դեկտեմբերի վերջ։ Այնտեղ բանով է, 22 միլիոն կեսը վարկը, կեսը գրանտ է։ Ամբողջությամբ բան չէ, վարկը, վարկ չէ։ Եվրամիությունը գրանտ է, Ում ասում ծառայությունը աշխատող կան եւ ասկերային։ Ինչքան չեմ կարող ասել, բայց մեծամասնությունը գիտեմ։ Մենք որ մեծ հապատ է։ Այո։ Մենակ պասկերենը պարտադիր, այսինքն ներկա պետք է լինի, բայց անգլերենն էլ է։ Պարոն վարչապետ, այո, սահմանային գրանցկոծության բաժանմունքում ընթացիկ օրվա ընթացքում պետական սահմանի խախտում խախտման նախանշաններ չի արձանագրվել։ Զեկուցող ԱԳԱԿ բաժանմունքի փոխգնդապետ Հայրապետյան։ Ողջույն, պարոն վարչապետ։ Ոնց է ծառայությունը։ Նորմալ է, պարոն վարչապետ, այսքան հերթափոխային 12 ժամ մեկ տեղում հերթափոխ ենք իրականացնում անձնակազմին։ Նախատեսում ենք մինչև վերակառուցելը կներկայացվի հաստիքակազմը 115 հոգանոց, վերակառուցվելուց հետո Հակառակ սահմանային վերահսկողության բաժանմունք ստացվում է։ Պարոն վարչապետ, հակառակ անցակային սահմանապետի ավագ Սուջեն Շոշվա Երևան։ Այս նոր չէ։ Պարոն վարչապետ, հակառակ սահմանային վերահսկողության բաժանմունք Սերժ Վերակարգ ավագ Սուջեն Թոքանջյան։ Պարոն վարչապետ, հակառակ սահմանային վերահսկողության բաժանմունքի ավագ հսկիչ ավագ գնդասպար Ալավերդյան։ Պարոն վարչապետ, հակառակ սահմանային վերահսկողության բաժանմունքի ավագ հսկիչ ենթասպա Հարություն։ Պարոն վարչապետ, հակառակ սահմանային վերահսկողության բաժանմունքի ավագ ենթասպա Կասմյան։